Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ես ոչ միայն պետք է ելույթ ունենամ, այլ նաև պետք է ներկայացնեմ Լուսարարաստան խմբակցության առաջարկությունները։ Նախ պետք է ասեմ, որ կանոնակարգը թերի է և զեկուցելու զեկուցողի հնարավորություն չկա, հետևաբար սոլական ելույթի միջոցով պետք է սա անենք։ Նախ ուզում եմ անդրադառնալ պարետի նախկին գործունեությանը և պարետատան հարցու պատասխանով մի փոքր խոսեցինք սրա մասին, բայց ես ուզում եմ ասել, որ պարոն Աբինյան մի քանի խնդիրներ են առաջացել։ Նախ, պարետը այս ընթացքում ըստ էության բովանդակային առումով ընդունել է նորմատիվ իրավական ակտեր, ինչի իրավունքը չուներ, այսինքն սահմանափակումներ է մտցել իր որոշման հիման վրա, մինչդեռ միջոցառումների ցանկից դուրս, այն ինչ որ կառավարությունը հայտարարել է, ցանկից դուրս որևէ սահմանափակում չի կարող կիրառվել։ Հաջորդը, որ պետք է նշեմ, որ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման հանձնաժողովի նոր զեկույցի համաձայն կորոնավիրուսի պանդեմիայի իրավիճակում քրեակատարական հիմնարկներում չպիտի արգելվի զբոսանքները և պիտի հնարավորություն տրվի, որ օրը մեկ անգամ դատապարտյալները, կալանավորները դուրս գան զբոսանքի։ Սա նախորդ որոշման մեջ կար, սա ուզում եմ տեղեկացնել, որ սա լուրջ խնդիր է և պիտի մենք հետևենք խոշտանգումների կանխարգելման կոմիտեի որոշումներին և առաջարկություններին։ Հաջորդը, թե ինչու մենք նախաձեռնություն չենք իրականացրել, որ ամբողջությամբ արտակարգ դրության երկարացումը չեղարկվի և մի շարք միջոցառումներ ենք առաջարկում, որովհետև քանի որ կա բանավեճ, թե սա ոնց է մեկնաբանվում, մենք գնացել ենք շատ կառուցողական ճանապարհով, որ քանի որ եթե առաջարկենք ամբողջ արտակարգ դրությունը չեղարկել, մերժվելու էր միանշանակ, մենք առաջարկում ենք տրամաբանական սահմանափակումներ մտցնել և տրամաբանության մեջ ունենալ են սահմանափակումներ, ինչ-որ որ հիմա շրջանառվում է։ Եվ դրանից ելնելով ես կներկայացնեմ։ Հաջորդը, մի քանի անգամ կոչ արեցի կառավարությանը և քաղաքապետերին, հետևելով եվրոպական երկրների կամ Միացյալ Նահանգների քաղաքապետերին տաբեր տեղերում, քաղաքապետերն ինչ են ասում, ասում են, սիրելի քաղաքացիներ, ոչ ոք չի կարող ձեզ, ձեր վարձու բնակարանից վտարել, ձեր վարձը չվճարելու պատճառով, որովհետև դուք տուժել եք և չեք աշխատում։ Ոչ պարետը նման հայտարություն արեց, հորդոր, կոչ, չգիտեմ ինչ, ոչ քաղաքապետերը նման հայտարություն արեցին։ Եվ ես խնդիրը մնացել է, հիմա մարդկանց տներից վտարում են և ես մարդիկ մեզ անդադար ասում են, բայց հարցով ինչի՞ չեք զբաղվում, բայց ինչի՞ չեք այս խնդիրը կարգավորում և ես հույս ունեմ, որ պարետատունը այս խնդրին կանդրադառնա։ Ինչ վերաբերում է այսօր կառավարության կողմից հայտարարված կոմունալ վճարների փոխհատուցման հետ, պարոն Աբինյան, ես կխնդրեմ, որ զեկուցելիս մանրամասնեք, ուրեմն ասվել է, որ 220,000 ընտանիքի վրա է տարածվում։ Ես հիմա հետարգրվել եմ, տվյալներ կան, որը բնականաբար դուք կարող եք վերջնական ասել, մոտավորապես 20,000 ընտանիք է, որ 10,000 դրամից քիչ գազ է ծախսում, ըստ մեր տվյալների։ Խնդրում եմ հստակ ասել, որ քանի ընտանիքի վրա է սատարացվում, 500,000 գազը սպառողից մոտավորապես 20,000 ընտանիքի վրա է տարածվում, ըստ մեզ հասած տեղեկատվության։ Հիմա, հարգելի գործընկերներ, ներկայացնեմ Լուսարարայաստան խմբակցության առաջարկները։ Մենք առաջարկում ենք, որ սանիտարահամաճարակային կանոնների խստիվ պահպանմամբ և վերահսկողությամբ վերաբացվեն, թույլատրվեն, արտոնվեն այն միջոցառումները, այն սահմանափակումները, որոնք արվել են, սկսած առաջինը Երևանի մետրոպոլիտենի և ավտոբուսների թույլատրում, ոչ գազելների, ես ասում եմ ավտոբուսներ, այստեղից ասում եմ գազելներ, մետրո և ավտոբուսներ թույլատրվի, որովհետև մենք հիմա արտոնում ենք որոշակի ոլորտների աշխատելու, որ գնան աշխատանքի, բայց աշխատանքի գնալու տրանսպորտ չկա։ Հիմա կառավարությունն ասում է, թող գործատուն կազմակերպի։ Օրինակ Երևանին կպած մարզերից մարդիկ Երևանում աշխատանքի են, միջմարզային տրանսպորտի էլ խնդիր կա, և տաքսիով էլ չեն կարող գալ, գործատուններն էլ չեն կարող կազմակերպել։ Որևէ մեկը չի կարող ճնշել, ասել դուք անպայման ձեր աշխատողներին բերեք։ Սա ֆինանսական նաև խնդիր է, և մենք կարծում ենք, որ քանի որ մետրոյից և տրանսպորտից միշտ շատ մարդ է օգտվում, իսկ հիմա շատ քիչ մարդ է օգտվելու, և օգտվելու են հենց այդ կարիքավորները, ովքեր աշխատանքի են գնում, իսկ նրանք, ովքեր չեն աշխատում, մնում են տանը, հետեւաբար այդ քիչ մարդը մետրո մտնելիս, ջերմաչափում անցնելուց հետո կարող է մետրոյից օգտվել, բնականաբար Երևանի քաղաքապետարանն էլ համապատասխան ախտահարման աշխատանքներ պետք է տանի։ Ինչ վերաբերում է, որ դա ռիսկ է, ես ձեզ վստահեցնում եմ, տաքսին էլ է ռիսկ, և տաքսին ավելի նեղ միջավայրու տարածք է, քան մետրոն կամ մեծ ավտոբուսը, որ ասենք մի 10 մարդ տեղափոխի, այստեղ կառավարությունը կարող է նաև
այդ ավտոբուսային ընկերություններին փոխհատուցել, սուբսիդավորել, որ նրանք մարդկանց տեղափոխեն։ Հաջորդը, շինանյութի տնտեսական սպորտային նշանակության իրերի վաճառքի կետերի գործնեության թույլատրում։ Պարոն Ավինյան, մենք գտնում ենք, որ շինանյութի խանութները պիտի վերաբացվեն, տնտեսական խանութները պիտի վերաբացվեն, այնտեղ ավելի քիչ հոսք ու շարժ կա, բայց մարդիկ կան, որ այդ ընթացքում գոնե իրենց տանը մի գործ կարող են անել։ Հիմա ասենք, մեկը կարող է գնում մի հատ ներկա առնում, այն մյուսը գնում է սուպերմարկետ, մի 100 մարդ հերթի մեջ, ասենք, չգիտեմ, մեկը մածուն առնում, մյուսը ձու առնում, հիմա տնտեսական խանութը անտրամաբանական է փակվել, նույնիսկ սպորտի խանութները, որովհետև երբ որ մարդկանց ասում ենք վազեք, հեծանիվ քշեք, չգիտեմ ինչ արեք, պետք է նաև համապատասխան դրա սպասարկման կետերը նույնպես բացվեն։ Արհեստագործական նշանակության կետերն ենք առաջարկում, որ բացվեն, եթե հարցնեք ինչ նկատի ունենք, կոշկակարի այդ կետերից սկսած մինչև մի մնացած տեղը, ինչ ասեցիք, պանը։ Ես չեմ լսում, ինչ եք ասում, պարոն նախար, հուսով եմ հետո կասեք։ Միջմարզային տրանսպորտի գործնեության թույլատրում գյուղատնտեսական և շինարական աշխատանքների ապահովման նպատակով։ Նայեք, մենք ասում ենք գյուղատնտեսությունը շատ կարևոր է, այո, սա շատ կարևոր ճյուղաբան, բայց հնարավորություն չկա մարզից մարզ տեղափոխվելու և այդ նույն տրամաբանության մեջ խնդիրներ լուծելու, որ վաղը մյուս օրը Հայաստանում պայմանային անվտանգության խնդիր չունենանք։ Հետաբար այս երկու նպատակներով գյուղատնտեսական և շինարական տարբեր տարածքներում աշխատելու համար պիտի թույլատրվի, որ միջմարզային տրանսպորտ աշխատի և մարդկանց տեղափոխեն կրկին սանիտարահիգենիկ խստիվ նորմերի պահպանմամբ։ Հաջորդը, մեքենաների տեխնիկական սպասարկման կետերի վերաբացում։ Օրինակ, ազանգեր ունենք, որ սնունդ առաքող մեքենան փչացել էր և տեղ չկար, որ այդ մեքենան սպասարկեն, որ շարունակեն մարդիկ սնունդ առաքեն։ Մյուսը, ոստիկանության հաշվառման քննական ստորաբաժանումների վերաբացում։ Օրինակ, հերթապահի գրաֆիկով ունենալով խնդիրներ ունենք մեքենաները ներմուծած մարդկանց մոտ լուրջ խնդիրը առաջացել, որ որևէ գրանցում չեն կարողանում անել, մինչդեռ գտնվում են ժամկետների մեջ։ Օրթեզավորման կենտրոնների վերաբացում, սա էլ միանշանակ կարևոր է, կարծում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը կհամաձայնի մեզ հետ, և կայքագործական աշխատանքների թույլատրում։ Այս բոլոր սահմանափակումները, հարգելի գործընկերներ, մեր կողմից շատ մանրամասն քննարկվել են։ Մենք հասկանում ենք, որ նման առաջարկներ անելով նաև մեզ վրա քաղաքական պատասխանատվություն և ռիսկ ենք վերցնում, որովհետև գիտենք, որ նաև շահարկման տեղ կա, որ պետք ասեն, այո, որ այդ ոլորտը բացեն, բա որ տեղ մարդ գնա հիվանդանա, բան, այո, մենք քաղաքական ռիսկ և պատասխանատվություն ենք վերցնում ձեզ հետ միասին, որ պետք է փուլ առ փուլ հնարավորություն տալ այդ ոլորտներին աշխատել և տրամաբանության մեջ լինեն այդ սահմանափակումները։ Ես շնորհակալ եմ, որ բաց տարածքում շինարարությունը իրականացնելու որոշումը ընդունվեց, էլի տրամաբանական որոշումը, ասենք 100 քառակուսի մետրի վրա մեկը զոդումը, զոդման աշխատանք անում, այն մյուսը չգիտեմ, մեկ այլ աշխատանք, էլի հնարավոր է մուտքի մոտ ստուգել, ջերմաչափել, բոլորը ունեն ձեռնոցներ, չգիտեմ, նաև դիմակներ տալ և տվյալ պարագայում այդտեղ, այո, կարելի է բեր դնել գործատուի վրա, շինարական ընկերության վրա, որ սա այս միջոցառումները իրականացնեն։ Այսինքն, արտակարգ դրության իրավական ռեժիմը, այն որ այս վիճելի օրենքով դուք, սիրելի կառավարություն, առաջարկում եք երկարացնել, մենք առաջարկում ենք սահմանափակումները դնել տրամաբանության մեջ, և նաև պետք է ասեմ հետևյալը, որ այսուհետ նաև պարետատան կողմից ընդունված բոլոր որոշումները, պարոն Ավինյան, ես խնդրում եմ համապատասխանեն ազգային ժողովում արդեն իսկ իգիտություն ընդունված սահմանափակումների հետ, այլապես դուրս կգա, որ այդ որոշումները ըստ էության իրավական չեն, և հետո էլ դրա հետ կապված խնդիրներ կունենանք։ Ես տեսնում եմ, որ նաև փաստարկներ են բերվում, որ բանման իրավիճակում մենք, այո, պետք է բայց անենք, բանման իրավիճակում բան, պետք է ասեմ հետևյալը, որ ցանկացած իրավիճակ և սահմանադրությունը և մեր օրենսդրությունը հնարավորինս կանխատեսել և սահմանել է որոշակի կանոններ։ Մենք չենք կարող այդ կանոններից դուրս գալ և ոչ մի բան չի կարող արդարացնել այդ կանոններից դուրս գալը։ Մենք դրա պատճառով կարող ենք կորցնել երկուսն էլ՝ և առողջությունը և ամենտանգությունը և չգիտեմ, մնացած արժեքները նույնպես։ Հետևաբար պետք է խստիվ հետևենք այդ ամեն ինչին, ինչ վերաբերում է արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի, այն դրույթին, որը որ շատ իրավաբաններ, օրինակ, պնդում էին այդ թվում իշխանական իրավաբաններ, որ մեկ անգամ 30 օրով կարող ենք ավելացնել ու վսյո, բայց դուք սխալ եք ասում, չէ, 30 օր չի սահմանափակումը, մեզ էին ասում։
Ես ուզում եմ այդ մարդկանց սուղակի հայացքները տեսնեմ, երբ որ կառավարությունն ասեց անդադար ամեն 30 օրը լրանալուց կարող ենք ավելացնել, էլի։ Ուզում հասկանամ, ասենք, դու գոնե դուք իրար հետ հավաքվեք, որոշեք, 30 օր մի անգամ կարող են ավելացնել, թե ամեն 30 օրը մեկ կարող են ավելացնել, որ քաղաքացիներին ճիշտ ուղերձներ տակ, քաղաքացիներն էլ իմանան իրենց կյանքը կարողանան կանխատեսել և պլանավորել։ Շնորհակալություն, ես հույս ունեմ մեր գործընկերների աջակցությունը ստանալ, ինչու, որովհետև մենք հնարավորինս տրամաբանված և կառուցողական առաջարկություններ ենք ներկայացրել սահմանափակում։